Հայաստանի Հանրապետության Սյունիքի Մարզպետսուրիկ Խաչատրյանի ուղերձը ուսանողների միջազգային օրվա արթիվ։ Սիրելի ուսանողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Այս օրը հանդիսանում է համախմբման և միասնականության լավագույն ավանդույթի խորհրդանիշ, ոչ միայն ձեզ, այլև ողջ երիտասարդության համար։ Յուրաքանչյուր պետության զարգացման ու առաջընթացի գործում ձեզ մեծագույն դերակատարում է վերապահված և համոզված եմ, դուք այդ առաքելությունը պատվով եք տանելու։ Ձեր գիտելիքներն ու ավյունը հենքն են մեր զարգացող երկրի ու հզոր պետության, բարեկեցիկ կյանքի ու առողջ հասարակության։ Դուք եք մեր հասարակության շարժիչ ուժը, և թե ինչ պետություն ենք ունենալու մենք վաղը, առավելապես կախված է հենց ձեզնից, այսօրվա ուսանողներից ու երիտասարդներից։ Այնպես որ, սիրելի ուսանողներ, ձեր գիտելիքների ու նպատակասլացության շնորհիվ նվաճեք գիտության բարձունքները, ձեր ներուժն ու ունակությունները անմնացորդ ծառայեցրեք մեր երկրի ու մեր մարզի բարգավաճման ու լուսավոր ապագայի կերտման վեհ գործին։ Մեկ անգամ ևս շնորհավորելով մարզի ու հանրապետության բոլոր ուսանողական հաստատություններում սովորող Սյունեցի ուսանողներին, մաղթում եմ նվիրական երազանքների և իղձերի իրականացում։ Կյանքում եղեք համարձակ ու նախաձեռնող, հաջողակ ու լավատես։ Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանի շնորհավորանքը ուսանողներին։ Սիրելի ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ, որը նշվում է այսօր, նոյեմբերի 17-ին։ Յուրաքանչյուրիս կյանքում ուսանողական տարիներն ամենաջերմ հուշերն ու զգացողություններն են արթնացնում, և մաղթում եմ բոլորիդ այդ տարիների և ունեցած ներուժի արդյունավետ օգտագործում։ Ուսանողական նստարանին է, որ ստանում եք այն գիտելիքները, որոնք հենք են դառնում թե յուրաքանչյուրի անձնական հաջողությունների և բարեկեցիկ կյանքի կառուցման, և թե ձեր պետության ապագան կերտելու համար։ Ուրեմն, հնարավորինս լիարժեք և նպատակային ծախսելով կրթություն ստանալու ժամանակահատվածը, կիրառեք այսօր վաստացածն ու ապրածը, դառնալու հուսալի ու զարգացած պետության վաղվա շինարարը։ Գնահատեք գիտելիքի ուժը և ձեր ընտրած մասնագիտության մեջ ձգտեք դառնալ լավագույնը։ Նաև շարունակեք ակտիվ լինել հասարակական կյանքում, լինելով երիտասարդական զանազան նախաձեռնությունների հեղինակն ու կազմակերպիչը։ Չմոռանանք, որ մարդկային պատմության մեջ շատ առաջադեմ փոփոխությունների հիմքում եղել են հենց ուսանողական շարժումները։ Կապանյան և այլ բուհերում սովորող մեր համայնքի ուսանողներին ցանկանում եմ, որ լինեն նաև Կապանի ակտիվ և սրտացավ բնակիչը։ Մաղթում եմ բոլորիդ երիտասարդական անսպառ եռանդ, ունեցած բազում երազանքների և նպատակների իրականացում։ Դեկտեմբերի 6-ին Հանրաքվեի դրված սահմանադրության նոր նախագծի վերաբերյալ պարզաբանումներ տալու նպատակով նոյեմբերի 13-ին Սյունիքի մարզում էր տեղեկատվական մարաթոն անցկացնող խումբը։ Կարոզարշավն ընդնանում է նոր ֆորմատով տեղեկատվական հանդիպումների ողջ ընթացքը հեռուստադիտողի աչքի առջև։ 20 օր միասին այս կարգախոսն են ընտրել կարոզիչները և ճամփա ընկել մարզեր։ Ագարակում և Քաջարանում տեղի ունեցած հանդիպումներից հետո ԱՅՈ-ի և ՈՉ-ի ներկայացուցիչները կապանում էին մշակույթի կենտրոնի փոքր դահլիճում, վերջիններս հանդիպեցին կապանցիների հետ։ Իր տեսակետ ներկայացնելու համար յուրաքանչյուրին 3 րոպե ժամանակ հատկացվեց։ ԱՅՈ-ի ճակատից ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, Հայաստանի Հանրապետական կուսակցության գլխավոր քարտուղար Հրայր Թոմասյանը։ Կապ չունի ԱՅՈ-ին, կապ չունի ՈՉ-ին, հնչակ ենք, դաշնակ ենք, իշխանություն ենք, ընդդիմություն ենք, ոնց ենք անում, որ ավելի ուժեղ հայրենիք ունենանք, ավելի հզոր հայրենիք ունենանք, ավելի ամուր հայրենիք ունենանք, ունենանք հայրենիք, որին սիրում են, անկախ նրանից, թե ինքը մեծ է, թե ինքը փոքր է, ինքը ուժեղ է, ինքը հզոր է, ունենանք հայրենիք, որին սիրում են և իրենց երջանկություն, իրենց վաղվա օրը առանց այդ հայրենիքի չեն պատվիրացնում, ունենանք հայրենիք, որի համար յուրաքանչյուրը մտածում է, թե ինքը ինչ է արել, ինչ կարող է տալ իր հայրենիքին, ունենալ հայրենիք, որտեղ չեն դժգոհում իրարից, չեն դժգոհում հայրենիքից, չեն դժգոհում վատ ու լավ լինելուց, որտեղ հասկանում են բոլորս, որ այդ հայրենիքի մի մասը հենց իրենք են, որ հայրենիքը լավն է, վատն է, դա իրենք են, իրենք այդ հայրենիքի մի մասն է, և երբեք չեմ ուզում ասել, դա թշնամանալ չէ, երբեք պետական, ազգային, ամենաբարձր հարցերում լինենք միասնական։ Եվ ես վստահ եմ կամ ուզում եմ վստահ լինել, որ այս օրերին մեր առածը նաև հենց այդ ուղղությամբ դրան ուղված քայլեր են։ Միգուցե երբեմն կարող եք էմոցիաներ լինել, կարող ենք զգայական լինել մարդիկ, բայց հավատացեք, որ մենք այս ամբողջը անում ենք, որպեսզի մենք հավատացած ենք, կլինենք ԱՅՈ, կլինենք ՈՉ, հավատացած ենք, որ մենք ուզում ենք ավելի լավ հայրենիք, մենք պատկերացնում ենք, որ այն խնդիրների լուծումը, որոնք կան, դրանք
դրանց բանալիների մի մասը կամ դրանց պատճառների մի մասը, հա, երբեք կատեգորիկ չեմ լինի, երբեք չեմ ասի, որ իշխանությունները որևէ սխալ չունեն, երբեք չեմ ասի, որ միակ մեղավորը սահմանադրությունն է, այդպիսի բառեր ինձանից չեք լսի, բայց վստահաբար, հա, կարող եմ ասել, որ խնդիրների մի մասը, մեծ մասը, հա, որոնք մենք այսօր ունենք մեր հայրենիքում, դրա լուծման բանալիները այն սահմանադրական փոփոխությունների մեջ են, որոնք ձեզ ներկայացված է այդ նախագծի մեջ։ Ես ոչ միայն ուրախ եմ, ես հպարտ եմ, ես որպես այ հպարտ եմ, ես մտածում եմ, որ ես իմ առաքելությունը որպես իրավաբան ես կարողանում եմ կատարել նաև հենց այս ճանապարհով, սահմանադրությունը փոխելով, իմ գիտելիքները օգտագործելով վաղվա համար, մեր հաջորդ սերունդների համար ավելի լավ հայրենիք ունենալու։ Ես վստահ եմ, ես հպարտ եմ, ես ներքին համոզմունք ունեմ, որ այս սահմանադրության փոփոխությունները բերելու է դեպի ավելի, տանելու է մեզ ավելի լավ հայրենիքի, տանելու է մեզ այն նպատակների կատարմանը, որ մենք ունենք, լուծելու է կամ առնվազն, եթե չասեմ լուծելու է, որտեվ պիտի հասկանանք, որ սահմանադրությունը ինքը ոտքեր, ձեռքեր, բերան չունի, ինքը դուրս չի գալու վաղը իմ, ձեր, մյուսների իշխանության, ընդդիմության, լրագրողների, գործարանների փոխարեն մեր խնդիրները չի լուծելու, բայց ինքը արդյունավետ գործիքների, մեխանիզմների ավելի լավ ամբողջություն է, որը հնարավորություն պետք է դրանք լուծելու։ Ես ինձ համար ասել 3 րոպեում կամ 5 րոպեում ներկայացրեք այն, ինչ որ 2 տարում ենք, հա, այլ ոչ միայն մեծ 9 հոգանոց հանձնաժողովում կազմել, 2 նախադասությունով ներկայացնել, ինձ համար բավականին դժվար է, ուստի ես կփորձեմ ձեզ հետաքրքրող հարցերի միջոցով դրանց պատասխանել, որքան որ այդ հնարավորությունը ինձ կտա։ Ոչի թևը ներկայացնում էր Քրիստոնեա դեմոկրատական միության նախագահ Ազատ Արշակյանը։ Ես կարծում եմ, որ հրաշալի գրված վատ նպատակով ստեղծագործություն է։ Նպատակն է վատ, դա լավ է գրված, սուր կացին է, կկտրի մեր ազատությունը այդ կացինը, կտրելու է, կլխատելու է մեր ազատությունը, ուր գոնե այսօր ունենք ձևականորեն։ Եվ մի բան ասեմ այսօրվա այսօրերի կապակցությամբ, Հայաստանը հայտարարված է միջազգային համապատասխան կառույցները գնահատել է, Երևան քաղաք համարվում է աշխարհի ամենաանվտանգ քաղաքներից մեկը։ Հայաստանը ամենաանվտանգ քաղաքներից մեկն է, մենք երկրներից մեկը, մենք տղզի ենք մեզ հակառակորդ աշխարհի մեջ, մեր մոտ տերոր չկա, մենք ամեն օր զոհ ենք տալիս, մեր թանգարժեկարունը թափվում է սահմանների վրա, կրկում ենք։ Ես ուզում եմ ասել, որ մեր այս սահմանադրությունը, որը ես չեմ հավանում, ասեցին չեմ հավանում, ապահովում է մեր երկրի անվտանգությունը, ապահովում է բարձր մակարդակով աշխարհի ամենամարտ քաղաքացիների անվտանգությունը գիշերային Երևանում, ես կարծում եմ նաև Կապանում, ուրեմն լավ են աշխատում ուժային կառույցները, պաշտպանության նախարարությունը լավ է աշխատում, ոստիկանությունը լավ է աշխատում, ազգային անվտանգական ծառայությունը լավ է աշխատում, գլխավոր բանը, որ մեզ անհրաժեշտ է հայ ժողովրդին, դա անվտանգությունն է, մեր անվտանգության ծառայությունները ապահովում են մեր երկրի անվտանգությունը, բայց ինչ ենք փոխում, լավը հանում ենք որտեղ, ինչ դնենք, եթե լավն է, մենք չենք ասում, աշխարհն ասում է ձեր անվտանգության ծառայությունները լավն են, հիմա ասում ենք եկեք փոխենք, շնորհակալություն, ես դեմ եմ, երբ որ լավը փոխում են, չգիտեմ ինչով։ Հարցնչեցնելու հնարավորությունից օգտվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցության Կապանի շրջանային խորհրդի նախագահ Ռոմա Սարգսյանը։ Հարցը ուզում եմ, եւ այն եւ ոչ, անդադ քննարկում են, որ իշխանությունը ամենջանում վերարտադրության համար, ինչն է խանգարում ին համագործակցության ժամանակ վերարտադրել, եւ ինչն է խանգարում նոր համագործակցության վերարտադրել։ Գործող համակարգից լավ համակարգ վերարտադրվելու, այսինքն իշխանական լծակները օգտագործելու իշխանության մնալու համար, ես ձեզ վստահեցնում եմ, գոյություն չունի։ Սա նավանգույն է, նայեք աշխարհի քաղաքական քարտեզներին, որտեղ այս կամ այն պաշտպանատար նախագահները արդեն 30-35 տարի իշխանության են, և կտեսնենք, որ դրանք ունեն հենց այն համակարգը, ինչ որ մենք ունենք այս պահին մենք։ Մի քանի փոփոխություններ, որոնք ասենք էլի տանում են վերարտադրության, թե չէ, իշխող կուսակցությունները երբեք Հայաստանում համամասնական ընտրակարգով չեն ստացել 35-36%-ից ավելի, սա նշանակում է, որ առաջիկա ընտրություններին ոչինչ չի փոխվել կյանքում,
մենք գործ ենք ունենալու կոալիցիոն ինչ որ մի մեծամասնության հետ, որտեղ իշխող մեկ կուսակցություն, ով ուզում է դա լինի, իշխանությունը կիսելու է որևէ մեկ այլ իշխանություն, մեկ այլ կուսակցության հետ, ça առաջ։ Մենք ասում ենք, որ այսինքն վերարտադրության համար լավագույն տարբերակը, երբ որ մեկ անձի կողմից կամ իշխանության կողմից ձևավորվում են ընտրական հանձնաժողովների համակարգը, կենտրոնականից սկսած մինչև վերջ։ Մենք այս փոփոխություններով ասում ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի բոլոր անդամները նշանակվում են 3/5 կողմից, եւ իրականում դա այդ նորմը ավելի շուտ է մրցված ուժի մեջ, եթե այս նախագիծը ընդունվի, որպեսզի 17 թվականի ընտրությունները արդեն այս նոր կարգով ձևավորված հանձնաժողովները իրականացնեն։ Եվ երրորդ, Այսինքն վիճում ենք միշտ, ասել ենք, սահմանադրական դատարանն այսպիսին է, որտեղ իշխանություններն են ձևավորում եւ այլ։ Սահմանադրական դատարանը որպես ընտրության արդյունքների հետ կապված մեջեր քնող մարմնի եւս ձևավորվելու է, նրա ձևավորմանը մասնակցություն է ունենալու պարլամենտական փոխհարաբերությունը։ Այս համակարգում, այսինքն այս բոլորը արված են, որպեսզի այսօրվա իշխանությունը կլինի, վաղվանը կլինի, ով կլինի, այդ բացական իմաստով, հա, վերապատրությունը չակերտավոր, որ չօգտագործի իր իշխանական լծակները կրկին շարունակի իշխանության մնալու համար, այս բոլոր քայլերը արված են դրա։ Անձնակենտրոն քաղաքական համակարգի ցանկացած փոփոխություն ինքը նպաստելու է ավելի արդար, ճիշտ ընտրությունների կատարմանը։ Այս նոր սահմանադրությունը ի՞նչ կարծիք կբերի իշխանության ապահովացման, կվերացնի մրցակցությունը։ Մի մտածեք, որ եթե նախագահ չկա, ավելի դեմոկրատական է։ Նախագահ կա, ըլլեր չլինելը դեմոկրատիա հետ կապ չունի։ Ամերիկան դեմոկրատիա։ 190 պետությունից աշխարհի 193 մաքի անդամ պետություն կա, մոտ 120 նախագահական համալսարան։ Եթե դուք ասում եք 130 նախագահական երկիր կա աշխարհում, նշեք 120-ից քանիսն են ժողովրդավարական։ Այդ երկրների մեջ Թունիսներ, Լիբիաներ, Եգիպտոսն, Պակիստանն, Աֆղանստանն, այս բոլորն են նախագահական երկիր։ Նշեք դրանցից քանիսն են ժողովրդավարական, քանիսն ունեն տնտեսական իջար։ Նշեք, որ Եվրոմիության 28 անդամներից 24-ը պարլամենտական երկրներ են դրանք։ Նշեք այս ամբողջի մասին։ Նշեք, թե քանի այդ նախագահական երկրներում, եթե դրանց համեմատում ես պարլամենտականի հետ, 1:8-ի, 1:10-ի հարաբերակցություն է, որ այնտեղ ավտորիտար ռեժիմ է հաստատվել, պետական հեղաշրջումներ են եղել, զինվորական հեղաշրջումներ են եղել, այդ նույն լատինամերիկան երկրներում վերջին 80 տարվա ընթացքում 150 նման դեպք է եղել, այդ հեղաշրջումները այդ կյանքի, այդ երկրների քաղաքական կյանքի պերմանենտ, այսպես շարունակող երևույթներն են։ Այնուհետև ԱՅՈ-ի և ՈՉ-ի կողմնակիցների միջև բուրը քննարկում ծավալվեց։ Հրանտ Բակրատյանը պատասխանեց նաև լրագրողների հարցերին, մասնավորապես Քարոզարշավի ընթացքում, որն է ՈՉ-ի խնդիրը։ Իմ խնդիրն էն չի, որ մի օկի ավելացավ ՈՉ-ը կամ ԱՅՈ-ը։ Իմ խնդիրն էն է, որ սա առաջացնում է ալիք։ Վերջին հաշվով, սա իմ ու ձեր խնդիրը չի, ես նույն մարդ եմ, կարող եք սխալվել, չէ՞։ Դուք էլ կարող եք սխալվել։ Ես ժողովուրդ եմ, թե գնա, թող գնասի, այո, ոչ, թող գնասի։ Թող գնասի, ես ինձ իրան չապարով վրա պարել ասել, գիտեք, ես միանշանակ ճիշտ եմ, կամ այն միսը միանշանակ սխալ եմ։ Եվ դա հաջողվում է, բարձանում, սկսում եմ մտածել։ Նշենք նաև, որ տեղեկատվական մարաթոն անցկացնող թիմում են նաև Հայաստանի Հանրապետության նախագահի ՄԱՄԼՕ նախկին քարտուղար Արման Սաղաթելյանը, ազգային ժողովի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամներ Կարինե Աջեմյանը, Վարդան Այվազյանը, Իրավունքի կենտրոն հիմնադրամի նախագահ Թամարա Գևորգյանը, Ոչ Թալանի նախաձեռնության անդամ Բաղինակ Շուշանյանը և Քրիստոնեա դեմոկրատական միության նախագահ Ազատ Արշակյանը, քանի որ նրանց այցը համընկել է Ֆրանսիայի Փարիզ քաղաքում իսլամական պետության ահաբեկիչների կողմից իրականացրած ոչռագործության մարաթոն անցկացնող խումբը անդրադարձավ նաև այդ խնդրին։ Մեր ծավալությունը խումբ այդ են և մեր տաղաների, առազարների և անտանիքին և արդեն այսօրվա դեպքերի ապակցյան ոչնայցեր ժողովրդի ես են այրենակից են դրանցեր մնա։ Իդեք, սա եվս մեկ ապացույցն է, որ աշխարհը շատ արագ փոխվում է, աշխարհը այլևս այդպիսին չի լինել, ինչպիսի որ կար, և միգուցե սա եւս մեկ առիթ է մտածելու այն մասին, որ տարիներ առաջ գործողությունները, որոնք որ միջազգային հանրությունը կամ այդ միջազգային հանրության անգործությունը միջին արևելքում ի վերջո ստեղծեց մի այնպիսի իրավիճակ, որ վերածվեց անկառավարելի քաոսին և բերեց իր ետևից արդեն բոլոր հետևանքները, որոնք որ մենք տեսնում ենք։
ես ինքս իմ աչքերով արդեն եմ ունեցել այդ քաոսը տեսնելու Սիրիայում 3 տարի առաջ եւ դեռ այն ժամանակ արդեն հասկանալի էր, որ իրադարձությունները չեն զարգանալու բարենպաստությամբ եւ գուցե սա եւս մեկ առիթ է վերանայելու մեր եւ մոտեցումները եւ պատկերացումները թե տարածաշրջանային, թե ընդհանուր անվտանգության առումով, վերանայելու մեր մոտեցումները մեր հասարակության հեռանկարի եւ ապագայի այս առումով եւ մեր պետության էֆեկտիվ լինելու մեր անվտանգությունը ապահովելու գործում, որովհետեւ կարծես թե այդ ամենը մեզանից հեռու է, բայց մեզ իսլամական պետությունից այսպես կոչված բաժանում են քանի 100 կիլոմետր այսօր, օրերս նաեւ մեր բարեկամ պետության հետախուզության ղեկավարը, եթե չեմ սխալվում, հայտարարություն էր արել առայն, որ Թուրքիայի մասին է խոսքը, առայն, որ երևի դե ժամանակ է ճանաչել իսլամական պետությունը որպես պետություն եւ ինքուցե իր ներկայացուցչությունը բաց է նաեւ Թուրքիայում, այսինքն այս ամենը հենց այնպես չէ եւ այս ամենը մեր ողքին է, մենք ունենք մեր մշտական վտանգը նաեւ դեռ չլուծված եւ չավարտված գործիքը եւ կարծում եմ, որ թե քաղաքական գործիչները, թե փորձագետները, թե հասարակությունը, այստեղ մենք լուրջ անելիք ունենք, ես չեմ ուզում այս ամենը վերածել նորից մեր քննարկման հիմնական թեմային, այս բոլի կոդերի ընթացքում, որը որ մենք քննարկում ենք, չէի ուզի հանգատառնալ և նորից արծարծել այն թեզերը, որոնք որ մենք քննարկում ենք այս վերջին օրերի ընթացքում. Եթե 100 տարի առաջ ունենք ընդհանրենք 250 միլիոն մամլետական, որից մոտավորապես 200-ը սուննի մամլետականներ էին, այսօր նրանց թիվը մոտավորապես հասել է մամլետականների 1.8 միլիոնի, նրանք չեն կարող բավարարվել այն 16%-ով, որը գտնվում է նրանց տնօրինության տակ ռեսուրսների առումով. Սա շարունակում ուրիշ խնդիր է, սա կյանքի հարց է, սա պարզապես ահաբեկչություն չէ. Ինչ պիտի անենք մենք? Մենք ունենք տարածքներ, առաջ անգամ մեր կյանքում ունեցել ենք հաջողություններ, բայց մենք փոխանակ այսօր այդ տարածքները, որ մենք զրադարձել ենք 500,000 բնակչությունը 700,000, մենք գնում ենք մեր երկրից։ Ինչ պիտի լինի Հայաստանի պատասխանը? Հայաստանի պատասխանը պիտի լինի արտագաղթի կանգնեցում, մեծ ներգաղթի իրականացում։ Եվ վերջապես ամենը կարելի է մեզ համար փոխել տնտեսական իրավիճակը, մրցունակ դարձնել, մարդիկ սկսել հետքել Հայաստանը։ Ճիշտ ասած, ժամանակները տալիս են խնդիրներ, տալիս են նաև լուծումներ։ Եթե այսպես պիտի շարունակվի, մենք վաղը հաստատ լինելու ենք հաջորդը։ Մենք պետք է հստակ պաշտպանություն ունենք, կամ պիտի հասկանանք, որ մենք պաշտպանում, կամ պիտի հասկանանք, որ 22-ից երկին արդեն միջոկային զենքով ազգում։ Սրանք կատակ բաներ չեն, սրանք մեր հարևաններն են, մեր փաստորեն 4 հարևաններից 2-ը քսերտով են համագործակցում են այս մամետական պետությունների հետ, խոսքը Ադրբեջանի և Թուրքիայի մասին է, դա մեզ համար սպառնալիք է։ Եվ ես կարծում եմ, որ մենք պիտի հասկանանք, որ եթե մենք չարագացնենք բոլորովին այդ Հայաստանի կայացումը, ապա դժվար է լինել, թանկ ենք վճարելու։ Ես չեմ կարող վստահաբար, չեմ կարող պնդել, որ վաղը այն ինչ որ կատարվեց Փարիզում, Երևանում չի լինի։ Դրա համար մենք պիտի ունենանք նախև առաջ գործ բնակչություն, զբաղված, ինքան զբաղված բնակչություն, մենք պիտի փոխենք վերաբերմունքը, ամեն մի մարդ պիտի համարվի, որ գանձ է մեզ համար, և այս իրավիճակը մեզ պետք է ստիպի, որ մենք մեր բոլոր պլանները ապագայի նկատմամբ փոխենք ու կոնկրետացնենք ելնելով կոնկրետ վտանգներից։ Այսօր մենք համերաշխ ենք ֆրանսիացի ժողովրդների հետ, սրանից 100 տարի առաջ, այսինքն ուժերը, սրանց նախնինները նույն գործն էին անում, խաղաղ ամբեղ բնակչություն էին ոչնչացնում, Օսմանյան կայսրությունը, հայերը, Պոնտոսի հույները, ասորիները դարձան զոհը սրանց հայրերի, այսօր որ Փարիզն են պայթեցնում, դրանց հայրերը պայթեցնում են մեր հայրենիքը։ Ֆրանսիան կանգնեց մեր կողքին իր դաշնակիցների հետ, մենք մեր հայրենակիցների զգալի մասը վերապրեց նաև Ֆրանսիայի ողջության դարձավ, շնորհակալություն Ֆրանսիային, մենք ֆրանսիացի ենք, մենք Ֆրանսիայի հետ ենք։
ինչպես կարելի է դա շփկել, ինչ ճանապարհ կա դա անելու։ Կա օգի Երևան։ Այո, պայման մենք պետք է դրա մասին մտածենք։ Մենք եւ Իսրայելը այսօր դժբախտաբար ասորիները հեռացան վերելքից, վերապրածները պոնտոսուկիները հեռացել են, մնացել Իսրայելը, մենք եւ Իսրայելը մնացել ենք շրջապատված։ Մենք ապրում ենք արդեն 1000 տարի, ապրում ենք այնպես, ինչպես այսօր ապրում էր Փարիզը։ Մենք միշտ ենք այս վիճակում եղել, անընդհատ տերոր է մեր նկատմամբ, արդեն 1000 տարի է։ Այսինքն դժբախտությունը, այդ տերորը, բարբարոսությունը տեղափոխվեց Լոնդոն, Բեռլին, մնաց Փարիզ, մենք հավասարվեցինք։ Այդ հարցում էլ մենք դարձանք եղբայրներ, հիմա մեր բոլորին սպառում է այդ դժբախտությունը, դա դժբախտություն է։ Ինչ ճանապարհ կա։ Մենք ունենք այդպիսի փորձ, Դյուսելդորֆյան դաշինքը կա, Խարտիա։ Հիշենք կրոնական պատերազմները Եվրոպայում, երկնքվեց Դյուսելդորֆը, ասենք երևի դա ճանապարհ է։ Այդ քանակությունը այլադավան և Եվրոպան գենոցիդ չի կարող կազմակերպել, քաղաքացիական պատերազմ չի կարող դիմանալ քաղաքացիական պատերազմի, իմ գործընկերները տնտեսական մասով, քաղաքական մասով ներկայացրեցին, դրա համար ես ուշադրություն եմ դարձնում դրա վրա։ Պետք է գտնվի տոլերանտության միջ կրոնական, ոչ միայն բողոքական կաթոլիկ, ինչպես դա Դյուսելդորֆում 1638-68 չէ հիշում ես այդ տարիներին, այլ պետք է լինի հիմա մի այդպիսի տոլերանտության դաշենք տարբեր կրոնների մեջ, Եվրոպան այդպես կարող է դա անել, իսկ մենք այստեղ պետք է պահպանենք մեր այս, ես ուզում եմ ասել այդ բառը, քաղաքակրթական ֆորպոստը։ Ինքս համարում եմ, որ Ֆրանսիայում իհարկե մենք աջակցում ենք մեր բարեկամ երկրին, որովհետև այդ երկիրը բոլոր հնարավոր հարթակներում մեզ նաև Ղարաբաղյան հարցում է ակտիվորեն և անթաքույց աջակցում, բայց ես նաև գիտեք, որպես պատգամավոր եմ ուզում խոսք ասել, որովհետև մենք բազմաթիվ կառույցներում, որտեղ ունենք պատվիրակություններ, քվեարկում ենք և ստորագրում ենք և միանում ենք բոլոր այն բանաձևերին, որոնք վերաբերում են տերորիզմին աշխարհում։ Եվ այդ բանաձևերը և այդ հարցերը ամենահրատապն են այժմ, որևէ երկրում, երբ մենք որևէ պատվիրակությունով հանդես են գալիս, առաջին հրատապ հարցը դա տերորիզմն է։ Բայց ես տեսնում եմ, որ այդ բանաձևերը, այդ փաստաթղթերը այնքան էլ մեծ արդյունք չեն կարող տալ։ Պարզապես ես համարում եմ, որ նաև գիտեք, այդ տերորիստին կինն է մեծացնում, կինն է իրավունք չունի մեծացնել երեխա, որը վաղը դառնալու է տերորիստ կամ որևէ մարդու կյանքին վտանգ պիտի սպանի որևէ մեկին։ Եվ այդ առումով ես մտածում եմ, որ կանեք շատ մեծ դերակատարություն ունեն, իսկ ինչ վերաբերում է այո արտագաղթին, պիտի ասեմ պարոն Մաղրացյան, որ մենք դրա դեմը պիտի առնենք, մենք պիտի այսօր թու չեմ ուզում աչքով տալ, բայց աշխարհում ամենաանվտանգ երկրներից մեկն է Հայաստանի Հանրապետությունը, և ինչքան մենք ուժեղանանք, ինչքան մենք միանայինք աշխարհում այն հանդուրժող երկրներին, ովքեր պայքարում են տերորիզմի դեմ, երևի թե դրանով կարողանանք ինչ-որ երկրներ ստեղծել։ Ցավը չունի ազգություն, չունի սահմաններ, ինչ վերաբերում է հասարակությանը, ժողովուրդը նախ ձեր հայրենիքն է և ավելի ընթացքում ապացույցին է ինքը մտածող առաջադեմ հասարակությունը հասարակությունը։ Ես կարծում եմ, որ ավելի շատ այսօր մենք պիտի խոսենք այս զանգը, որ հնչեց այս զանգերներն է հնարավորինս պիտի խոսենք մեր հասարակություն և մենք ինչպես մեր մարդկային մտավոր ֆինանսական ռեսուրսները կոնսոլիդացնել և այս ամենը ծառայեցնել ուժեղտեղության հարթակետության համար։ Սա մի հարթակ է, սա մի զանգ է, սա ողբերգություն է,
ես հակության ոչ պիտի անի ամբողջ առաջադեմ հասարակությանը։ Ես վստահ եմ, որ շատ հարցեր ունեմ, կարող եք լինել տարակարծիք, բայց կան հարցեր, որտեղ որ բոլորիս հակությունը վերում է նույն կետի։ Այստեղ մենք միակարծիք ենք, ուղղակի ընտրանքը, օրդորը, բոլոր ուժերը Հայաստանում սկսվում։ Եկեք մի բան հապ մտածենք և իրապես կարողանանք Հայաստանական ուսուսի տված, փորձենք ուղեկցնել Հայաստանի երկիրը և անկախ ամեն ինչից։ Սա կնպաստի աշխարհում բարությանը, սա կնպաստի աշխարհում առաջադեմ մտածող մարդկանց միասնությանը և հստակ գործողություններ կարող ենք անել, որպեսզի փորձենք հնարավորինս զարգացնել դրան նման իրավիճակներից, որովհետև անխատեսումներ անել է այս պարագայում աշխարհական գործը։ Սրանից որևէ մեկը ապահովված չէ։ Շատ հեշտ է երիտասարդ ժամանակվանից մարդու վերջնարությունը մոծնել և նրան դրդել ինչ-ինչ պատճառներով, դա կլինի հավատանքի, դա կլինի կրոնի, դա կլինի չգիտեմ երկրի պաշտպանության հարցում, նրան դիտ ասած ներարկել այն չարիքի նյութը, պատվաստանյութը, որով նա կարող է ցանկացած թեկուզ իրենից վերցրած մեկ հատիկ լուսկու հատիկի համար իրեն պայթեցնել մի ամբողջ հրապարակում կամ նա ժողովրդի հետ։ Դա իրականում ցավոք դրույթ է երիտասարդության շրջանում, իրականում քրիստոնեական երիտասարդության մեջ չկա այդ խնդիրը, կամ եթե հանդիպում էլ է, բավականին քիչ է հանդիպում, որը կարելի է անգամ հաշվել, որ չկա։ Իրականում դրանք ես կապում եմ հիմնականում կրոնի հետ, որովհետև ցանկացած պարագայում, եթե նաև իսլամականներին կամ ամերիկաներին, նրանց շրջանում են ահաբեկչությունները, որովհետև եթե համեմատական կարգով անցկացնենք կրոնների մեջ քրիստոնեական, բուդդիստական կամ չգիտեմ մահմեդականների մեջ, իրականում հենց միայն մահմեդականներն են, որ իրականացնում են տերոր, ահաբեկչություն։ Աշխարհը նորմալ պիտի մտածի, նորմալ պիտի հորինի դրա դեմ պայքարելու համար, որովհետև ինքը մարդկությանը, ասես, ինքը ուղեկցող է եղել մարդկության պատմության տարբեր ժամանակահատվածում, բայց եթե չկա ինքնաթիռ, եթե մի տեղ և չկա այն պայթուցիկը, որով դու կարող ես այդ ինքնաթիռը ոչնչացնել, այսինքն այդ ծավալների առումով ինքը շատ շատ մեծ ծավալներ այն մեջ ընդգրկում, հա, եթե չգիտեմ անգամ նախորդ դարի սկզբին դու այդ ամբողջը անելու համար կարող էին 1-2-5 մարդ, հա, ընդամենը զոհ դառնային, ապա այսօր այդ նույն տարածքով կամ այսինքն շատ ավելի փոքրիկ, հա, ինչ որ մի պայթուցիկով դու կարող ես շատ ավելի մեծ բան անել։ Այստեղ ես համաձայն եմ, որ այն միջոցները ամբողջ աշխարհում, չգիտեմ, տոլերանտություն են քարոզում, մի մասը մարդկության կոսմոպոլիտ է դարձել, բայց մեկը դրանք շարունակվում են։ Սրա հիմքում կան շատ ավելի իմ կարծիքով խորքային հիմքեր, հա, տնտեսական են դրանք աշխարհաքաղաքային են, աշխարհում ինչ-որ բան փոխվելու է, աշխարհի դա միգուցե երկրորդ համաշխարհային պատերազմից հետո էր, հա, որ աշխարհում ինչ-որ մի կարգ հաստատվեց և այդ կարգով ինչ-որ ժամանակահատված աշխարհը փորձեց գնալ։ Կապանից խումբն ուղևորվեց Գորիս, Սիսիան, ապա Վայոց, Ձորի մարզ։